Վանաձոր Քիմպրոմի աշխատակիցները նորից ցույցի են դուրս եկել, լսել են, որ մեկ ամսվա աշխատավարձը լինելու, համաձայն չեն։ Մեզ դա չի բավարարում եւ որպեսզի բավարարի, մենք սպասում ենք գործարանի ղեկավարությանը կոնկրետին մոտ պահանջենք դնելու ամբողջ աշխատավարձի պարգերի մարում։ Էլեկտրոարտադրամասը եւս աշխատանքը կդադարեցնի, նախկինում գոնե 1-1 ստանում էին, հիմա պահանջում են ամսվա վարտին վճարվել անցնող ամսվա աշխատանքի դիմաց։ Որոշել ենք, ընդհատենք մեր աշխատանքը, միայն այդ բանի համար, որ մեր երեխաներին մենք չենք կարողանում պահենք։ Ոչ մեկի պետք չի, որ սեպտեմբերի 1-ը եկի։ Միայն այս տարի 8 ամսվա աշխատավարձ Քիմպրոմցին չի ստացել, թե 2011-ից էլ 5 ամսվա աշխատավարձ ունեն ստանալու, պահանջում են 13 ամսվա ստանալիքը։ Մեր պահանջը մեր աշխատավարձը ապահովեն, կամ էլ մենք ամսում 1-ից դուրս չենք գալու գործի, փակելու ենք, բալանիքները մենք հավաքվելու ենք ընդեղ, բայց աշխատանքի դուրս չենք գալու։ Վաղ առավոտից տևող Քիմպրոմցիների ցույցը օրվա կեսից վերածվեց ժողովի։ Վանաձոր Քիմպրոմ ընկերության տնօրենի խորհրդական աշխատակիցներին հրավիրեց դահլիճ։ Մի շաբաթ ընթացքը մեզ 3 ամսվա աշխատավարձ տակ, բայց ես մեկը եւս 2 ամսով։ Եվ ասեք, որ հաջորդ ամսվա սեպտեմբեր ամսվա ընթացքը այն մնացած արդեն ես օգոստոսի հետ հաջորդ 5 ամսվա աշխատավարձը մարում։ Այն մյուս ամսվա ընթացքում ենք ասել, որ դրի աշխատավարձը Հավասարության, հիմա դուք այդ ասում եք, այդ հարցերը դնում եք, երբ որ նախարարը նախկին եկել էր, այս հարցերը դուք դրել էիք Քիմպրոմցիները պահանջում են աշխատավարձ ստանալու ռեալ ժամանակահատված, այլապես սեպտեմբերի 1-ից չեն աշխատի։ Անահիտ Կապետյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ։